մի միսիոներ կար, որ Թուրքիայում ավետարան էր քարոզում, եւ փողոցում մարդիկ հավաքվեցին, մի բազմություն հավաքվեց թուրքերի, մուսուլմանների, որոնք վիճաբանում էին այդ մուսուլմանի հետ, քրիստոնյայի հետ, միսիոների հետ, եւ քարոզիչ հետեւյալն ասաց նրանց. Ասես, պատկերացրեք, մենք մի ճանապարհ ենք գնում, երկար ճամփորդության, եւ հասնում ենք մի տեղ, որտեղ ճանապարհը երկու մասի է բաժանվում. Եվ դու չես իմանում, որ մասը գնաս։ Եվ պատահաբար հանդիպում ես այդտեղ երկու անձնավորությունների, մեկը, որ մեռած է, եւ մյուսը, որ ողջ է։ Ումից կհարցնեք ճիշտ ճանապարհը։ Եվ այդ հավաքված բազմությունը միանգամից ասին, «Պարզ է, որ ողջ մարդուս կհարցնենք»։ Եվ միսիոներն ասեց, «Բայ դա դեպքում ինչու եք Մուհամեդից հարցումներ անում եւ նրան աղոթում։ Դուք հո լավ գիտեք, որ նա մեռած է, բայց Տեր Հիսուս Քրիստոսը հարություն է առել եւ նա ողջ է եւ նա գիտի ճանապարհը քուրերի եղբայրներ»։